Zangezur TV եթերում լուրել է հատվականի ժամն է, բարև ձեզ։ Մեր ռեպորտաժի հերոսը անհետ կորած Հարութ Արզումանյանի քույրն է, ով 5 ամիս է, ոչ մի լուր չունի պատերազմ գնացած եղբորից։ Ոչ ոք հստակ բան չի ասում, որոշել է եղբոր անհետ կորելու հանգամանքները պարզելու համար դիմել դատարան, Անուշ Միրզյանն է ներկայացնում։ Ես ոչինչ չեմ ուզում, իմ եղբայրս թող տան, ես իմ եղբայրն եմ ուզում։ 5 ամիս է տիկին Մարիետան որևէ լուր չունի պատերազմ գնացած եղբորից, նրա համար պարզ չէ, թե ինչ հանգամանքներում է անհետացել եղբայրը։ Ես չգիտեմ այդ մարդը գերի է, ես չգիտեմ այդ մարդը հեռու Իրանից մահացած է, ես ոչինչ թե շրջափակման մեջ է, ոչինչ ես չգիտեմ, ոչ մեկն էլ ոչ մի բանի տեղ չեն դնում, ոչ մի ստույգ բան չեն կարողանում ասեն, ոնց որ մարդը իրանց համար արժեք չունենա։ Մեր պետությունում կա մի մարդ, որ ինձ ասի, որ իմ ախպերս որտեղ է գտնվում, ինչ վիճակում է, կա թե չկա։ Տիկին Մարիետայի եղբայրը 38-ամյա Հարութ Արզումանյանը մարտի դաշտ է մեկնել պատերազմի հենց սկզբին, սեպտեմբերի 29-ին։ Գնացել է Լաչին, Լաչինից գնացել է Հորադիս։ Հոկտեմբերի 14-ին զանգահարից ասեց, որ գիտես ինչ կա, ռազմիկի մոտից գումար ունեմ, իմ 50-ամյակն էր, ասեց անպայման կստանաս, ծնունդդ կանեց, ես վաղը կարողա չկարողանամ զանգեմ, ասեմ ինչի, ասեմ ուրիշ տեղ կարողա տանեն մեզ, Ջաբրայելա փաստորեն գնացել, հա, բայց ավսի 15-ին զանգահարեց, ասեմ դե կարողա չկարողանամ զանգեմ, ծնունդդ շնորհավել, ու վերջի զանգը դա է եղել մեր։ Չնայած, որ ողջերի մեջ են փնտրում Հարութին, բայց ԴՆԹ-ը անալիզ է հանձնել աղջիկը, պատասխան դեռ չկա։ Պաշտպանության նախարարությունից երևի մեկ շաբաթ առաջ զանգահարել են, հա, այդ հարցը, որ մենք գիտեք չենք կարա, որ երեխայի ԴՆԹ-ն պաշտպանենք, հա, չենք կարող, դուք նամակ գրեցեք առողջապահության մինիստրություն, ասեց ոնց որ։ Եմ եկ կովակցում, ես չգիտեմ, սպասեք, ինչքան սպասենք։ Փոքրիկ Նոնան էլ անհամբերությամբ խաղերը մոռացած տարբեր տեղերում հորը փնտրում է գերիների մեջ։ Կարոտն եմ ես իմ պապային։ Ես աղաթում եմ, որ բոլոր գերիները տուն վերադառնան մեկ էլ իմ պապան։ Հորը նվիրած խաղալիքները Նոնան հիմա հատուկ խնամքով է պահում։ Ես չտարան, ոչինչ ստիպ որ պապան ա։ Այդ երեխան մեզանից բացի ոչինչ չունի, ոչինչ։ Ես էլ եղբայրիցս բացի ոչինչ չունեմ, ոչ հայր ունեմ, ոչ մայր ունեմ, ոչ քույր ունեմ, ոչ եղբայր ունեմ։ Հենց այտենց ռուս կարա ճակատագիր այդքան դաժան լինի։ Մարիետան ու 5 տարեկան Նոնան ընդամենը 58,000 դրամով են ծերծերին հասցնում։ Տունն էլ, որտեղ ապրում են, ջուր չկա, տանիքը ծակ է, հատակը քանդված։ Էսա, մեր տան ապրուստը դա է, ոչ մի ձևի հնարավորություն չկա, մի կերպ եղբայրը սա եղել էս տանը, էլի քարը բերել էր, որ սարքեր, տունը վերջը ինչ որ ձերքից գալիս է, վերջնելի անենք, որ գոնե մի քիչ տան նման դառնա, հիմա բաբշե ընդհանրապես վիճակ չկա, ընդերից փեչի կողքից չառնում է ջուրը, որ անձրևը գալիս է։ Արցունքները չի կարողանում զսպել Մարիետան, զարմանում է կառավարության անտարբերության վրա, ոչ ոք չի եկել, դուրը չեն ծեծել իմանալու, թե այս ընտանիքը ինչպես է գոյատևում։ Քունս էլ եմ կորցրել, միշտ ամեն օրը նայում եմ պատուհաններին, ինձ թվում է ինքը գալիս է, բայց դա մարդկաց մեծական խոսքը, կուշտը չգիտի սովածի ղադրը, մարդկաց ցավը իրանք չեն կարողանում հասկանան, ինքը տանջվելով որ մեծացել է, ու այսօր էլ այդ պատասխանը, գոնե մի պատասխան լինի, գոնե մարմինը, որ գոնե կարանաս լացես, հանգստանաս, բայց անորոշ վիճակից խելագարվում է մարդը։
Եղբոր անհետ կորելու հանգամանքները պարզելու համար Մարիետան պատրաստվում է դատարան մտնել։ Դիմելու եմ դատարան, իմ փաստաբանի միջոցով, ես ամեն ինչ անելու եմ, որ ես ճշմարտությունը ջրի երես դուրս գա, տեսնեք, ինչ հանգամանքում է եղբայրս կորել։ Պետությունը պետք է դողա յուրաքանչյուր կրվողի ու նրա ընտանիքի համար։ Ռազմաճակատում վիրավորում ստացած Արսեն Գրիգորյանը արդեն 2 անգամ վիրահատվել է, նրան սպասվում է 3-րդ վիրահատությունը։ Հաշմանդամության կարգի սահմանումը ընթացքի մեջ է։ Մայրը ստիպված էր թողնել աշխատանքը եւ դառնալ որդու խնամակալը։ Մանրամասները տեսանյութում։ Ժամկետային զինծառայող Արսեն Գրիգորյանը հոկտեմբերի 25-ի լույս 26-ի գիշերը դիրքային փոփոխություն կատարելու ճանապարհին արկի պայթյունից ստացել է դեմքի բեկորային վնասվածքներ եւ այրվածքներ, ոտքերի եւ ձեռքերի բազմաթիվ բեկորային վնասվածքներ։ Ստեփանակերտի հոսպիտալում առաջին բուժօգնություն ստանալուց հետո նա տեղափոխվել է Երևան։ Սկզբից ես իրան չճանաչեցի, չէր ուզում մտնեինք ներս։ Խնդրել էր բժշկին, որ չտեսնեմ ես իրեն այդ վիճակում։ Ասեց, ինչ կլինի, մամայս ասեք, թող չգաղափանից։ Ասեցի, որ փառք Աստծո, քո վիճակ ավելի կայուն է, քան մնացածինը, մի նեղվի։ Ես ուրախ եմ, որ նույնիսկ ես պատկերացրեք, Աստծուն խնդրում էի, որ վիրավորվեր, որովհետև ինչքան զոհ ունեինք, ես խնդրում էի, որ վիրավորվեր, միայն փրկությունը դա էր։ Մայրը Տիկին Նադյան պատմում է, որ այդ օրերը դժոխային էին։ Տարավ 2 վիրահատություն, առաջին վիրահատությունը հենց հոկտեմբերի 26-ին քիթ, վզով ու սերով, իսկ 2-րդ վիրահատությունը 15 օր հետո, կոնկրետ ամսաթիվը չեմ հիշում, 15 օր հետո, երկու ոտքերն ու թև ձեռքերը ամբողջ բեկոր ներկային հեռացրեցին, վիճակը շատ վատ էր, չէր խոսում, չէր շրվում, մեկուսացված, հարազատներս գալիս էին, տեսակցության չէր ընդունում, ասում էր, ես չեմ, սրտիս թույլ մարդ կլինեն, չեն, դպավորություն կթողնեմ իրանց վրա։ Մեկ տարվա զինծառայողը պայթյունի ուժգնությունից կորցրել է լսողության մոտ 70% եւ ենթակա է հերթական վիրահատման։ Դա պիտի արվի պետպատվերի շրջանակում, իսկ հերթագրվածներ շատ կան, ուշացնելը հակացուցված է։ Ականջները վիրահատության թմբկաթաղանթների պատրվածքով պետք է արհեստական թաղանթներ տնեն, որպեսզի լսողությունը վերականգնվի, 30% լսողություն ունի։ Վիրավորվածի վիճակը որոշ չափով կայունացել է, սակայն շարունակում է խուսափել մարդկային շփումներից։ Մտածում եմ, որ սա չի անցնելու։ Ես այս հետքը մշտական երևի կմնան, բայց ես չէի ուզում, որ մնա։ Իսկ բեկորների առումով ոտքը է սա խանգարում, չեմ կարողանում վազել կամ ինչ-որ արագ միած շարժ անել։ Կոնտուզիա ստացած տղայի միտքը անընդհատ ռազմաճակատում է իր զոհված զինակիցների, կամավոր իրենց միացած հոր հետ, որը շատերի կյանքն է փրկել, իսկ ինքը արյունականվել ստացած վերքերից։ Միշտ պատերազմ, բանակ, պատերազմ, ընկերներ, միշտ այնտեղ եմ, չեմ կարող վերադառնամ այս կյանքին արդեն։ Ծառայությունից ազատել են, ինձ մնում է 11 ամիս, տխուր եմ, քանի որ 13 ամիս այն զորամասում դինես, որտեղ որ հարազատ արդեն հարմարվել ես, ու այդ զորամասը արդեն ընկնի իրանց ձեռքը։ Արսենը դեռ հաշմանդամության կարգ չունի, փաստաթղթային գործեր կան։ Հիվանդանոցում 1 ամիս է մնացել, որտեղ 2 բարերար օգնության ձեռք են մեկնել։ Աջակցությունը բարերարների կողմից անսահմանափակ չէ, շուտով գումարներ կվերջանա, նորից կմնանք փաստի առաջ։ Պետությունից չունենք ոչ մի կոպեկ աջակցություն, ընդհանրապես կարծես թե չի էլ եղել նման հերոս, նման վիրավորում ստացած տղա, չունենք ընդհանրապես իրենցից ինչ որ թեկուս շնորհակալություն, թեկուս սովորական շնորհակալություն, որ մասնակցել ու պաշտպանել է մեր հայրենիքը։ Մայրը հացի փռում էր աշխատում, ստիպված էր թողնել աշխատանքը եւ դառնալ խնամակալ։ Սեփական բնակարան չունի, ապրում է ընկերուհու տանը, անորոշ վիճակում, իսկ հոգսերը շարունակում են ավելանալ։ Ընդհանրապես վարձի անուն չի ուզում լսել, տղան կգա Ռուսաստանից մինչև մարտի փետրվարի վերջ, պետք է ազատեմ տունը, հիմա այդ անի մեջ են, կամ վարձով տուն են փնտրում,
Եթե ինչքան էժան գտնվի տունը, այնքան իմ համար էլ շատ լավ չեմ աշխատում ֆինանսական օգնություն ունել, անսահմանափակ չի $700, շուտով կավարտենք ու կմոտենա։ Հոր մահվան դիմաց հասանելիք պետական դրամական աջակցությունից առայժմ որպես զինվորական չի կարող օգտվել։ Ինչ պիտի անի այս ընտանիքը, որ ոչ բնակարան ունի, ոչ կայուն եկամտի աղբյուր։ Իսկ աջակցության պետական ուղիները հասանելի կարող են լինել ոչ հենց այս պահին, երբ հարկավոր է։ Կռված և վիրավորում ստացած տղաները նույնպես հերոսներ են, որ արժանի են համապատասխան վերաբերմունքի։ Ազգային անվտանգության ծառայությունը արգելում է լրատվամիջոցներին Սյունիքի սահմանամերձ բնակավայրերում առանց համապատասխան թույլտվության նկարահանումներ իրականացնել։ Ուժային կառույցի այս որոշումը իրավական որևէ հիմք չունի, մանրամասնում է Անուշ Միրզոյանը։ Ազգային անվտանգության ծառայությունն արգելում է լրագրողներին Սյունիքի սահմանամերձ բնակավայրերում առանց համապատասխան թույլտվության նկարահանումներ իրականացնել, իսկ թույլտվությունը կտան հնգորյա ժամկետում։ Սիրողական նկարահանումներ նույնպես չեն թույլատրվում։ Ենթադրենք, Պողոսը որոշել է իր ծննդյան օրը նկարահանել ու համացանց գցել, բայց Պողոսը չի կարողանել դա, եթե չկա ԱԱՑ թույլտվությունը։ Պողոսն այսու հետ ծնունդը կնշի 3 կամ 5 օր հետո, այն դեպքում, եթե թույլտվություն ստանա։ Իսկ հիմա պատկերացրեք, որ Սյունիքի բնակավայրերից մեկում, օրինակ, խոշոր հրդեհ է բռնկել։ Ինչպես մենք պետք է օպերատիվ կերպով դեպքի վայրում նկարահանումներ անենք։ Լրագրողական հանրության համար սա պարզապես աբսուրդի թատրոն է։ Իսկ հիմա ավելի լուրջ, քան երբևէ։ Ազգային անվտանգության ծառայության հայտարարությունը իրավական որևէ հիմք չունի։ Չկա մի օրենք, որով նախատեսված լինի, որ սահմանամերձ բնակավայրեր կամ գյուղեր այցելելու համար պետք է ստանալ ազգային անվտանգության ծառայության թույլտվությունը։ Նման բան կարող էր սահմանված լինել ռազմական դրություն հայտարարելու պահին, բայց համապատասխան կետը դեկտեմբերի 2-ին ուժը կորցրել է։ Զանգվածային լրատվության մասին օրենքի 4-րդ հոդվածի 3-րդ մասը հստակ արգելում է լրագրողի մասնագիտական օրինական գործնեությունը խոչընդոտելը։ Հետևաբար Սյունիքում սահմանամերձ բնակավայրերում ռեպորտաժներ պատրաստելը օրինական է, և ազգային անվտանգության ծառայությունը չի կարող արգելել կամ խոչընդոտել։ Իսկ խոչընդոտումը համարվում է քրեական հանցագործություն օրենսգրքի 164-րդ հոդվածով։ Ի վերջո, նաև չկա մի իրավակարգավորում, թե ինչ կարող է լինել, եթե լրագրողները չհետևեն ազգային անվտանգության ծառայության վերոհիշյալ պահանջներին։ Եթե ազգային անվտանգության ծառայությունը այսպիսի որոշում է ընդունել, ուրեմն կնշանակի, իշխանությունը հանրությունից խիստ գաղտնի պահելու տեղեկատվություն ունի։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը իր սոցիալական քաղաքականությանը հավատարիմ 2020 թվականին կատարել է ավելի քան 7 միլիարդ դրամի բարեգործություն։ Շահառուների մասին պատկերացում կազմելու համար դիտեք տեսանյութը։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը միայն 2020 թվականին կատարել է ավելի քան 7 միլիարդ դրամի բարեգործություն։ Շահառուների ցանկում են բարեգործական հիմնադրամները ավելի քան 3 միլիարդ դրամ, Հայաստանի համահայկական հիմնադրամը, զինծառայողների ապահովագրության հիմնադրամը, Իմ քայլը հիմնադրամը, հայ-առաքելական եկեղեցու Սյունյաց թեմը։ Սյունիքի համայնքները 487.495.000 դրամ, սպորտային կազմակերպությունները 397.112.000 դրամ, Սյունիքի օդանավակայանը 349.612.000 դրամ, բժշկական անհապաղ օգնության կարիք ունեցող քաղաքացիները 237.374.000 դրամ, զինված ուժերը 118.530.000 դրամ, կարիքավոր խմբերը 102.030.000 դրամ, մշակութային և հասարակական կազմակերպությունները 85.327.000 դրամ։ 2019 թվականին չնախատեսվեց, սակայն այնուամենայնիվ լրացուցիչ ոչ ի վնաս պլանավորվածի ֆինանսավորվեցին COVID-19-ի հետ կապված միջոցառումները 136.184.000 դրամ, և պատերազմի օրերին գնվեցին անհրաժեշտ պարագաներ զինծառայողների համար 108.196.000 դրամ։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը մշտապես վճարում է պետության կողմից սահմանված բոլոր հարկերը. աշխատակիցների սոցիալական վճարումները, շահութահարկը, բնապահպանական ծախսերը և այլն։ Սակայն կամովին ստանձնված լրացուցիչ պատասխանատվության շնորհիվ 2020 թվականին հաջողվեց իրականացնել 7.141.900.000 դրամի բարեգործություն Սյունիքում և Հայաստանում։
Բացի նոյեմբերի 10-ի եւ հունվարի 11-ի հայտարարություններից Ադրբեջանի հետ կա եւս մեկ պայմանավորվածություն, որը վերաբերում է Սյունիքի մարզի Դավիթ-բեկ Գորիս ճանապարհահատվածին։ Մինչ այս պայմանավորվածության հայտնությունը Նիկոլ Փաշինյանը բազմիցս հերքել էր լուրերը, թե Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում կրակի դադարեցման Եռակողմ հայտարարությունն ունի հավելված։ Հայաստանի իշխանությունները գաղտնի են պահում Ադրբեջանի հետ ձեռք բերված պայմանավորվածությունները։ Երեք ազգային ժողովում պարզվեց, որ բացի նոյեմբերի 10-ի և հունվարի 11-ի հայտարարություններից, Ադրբեջանի հետ կա ևս մեկ պայմանավորվածություն՝ Սյունիքի Դավիթ-բեկ Գորիս ավտոճանապարհահատվածին վերաբերող։ Կա ևս մեկ պայմանավորվածություն վերաբերող ճանապարհահատվածին Դավիթ-բեկ Գորիս հատվածում, ընդհանուր օգտագործման, քանի որ այնտեղ վիճարկելի հատվածներով էր անցնում ճանապարհը, եւ դա կրկին միակ, բացի ձեր նշած հայտարարություններից, միակ պայմանավորվածությունն է ինձ հայտնի։ Տիգրան Ավինյանին հայտնի, բայց հասարակությանը անհայտ այս պայմանավորվածության մանրամասներն, այդպես էլ գաղտնի մնաց։ Փոխվարչապետ Ավինյանը երկրի թիվ 1 ամբիոնից հայտարարեց, որ պետական որոշակի գաղտնի պարունակող տվյալների մասին չի կարող խոսել։ Բայց եկեք այսպես նմանատիպ քննարկումները այնուամենայնիվ հանրայնորեն չանենք։ Ինչ պետական գաղտնիք կարող է պարունակել այդ պայմանավորվածությունը, հատկապես այն համատեքստում, որ պետական գաղտնիքը նախ եւ առաջ այն տեղեկությունն է, որի տարածումը կարող է ծանր հետևանքներ առաջացնել երկրի անվտանգության համար։ Ստացվում է, որ այդ պայմանավորվածությունը պետական գաղտնիք է հայ հասարակության համար, այլ ոչ թե երկրի արտաքին ճշնամու։ Իդեպ, հրադադարից հետո Նիկոլ Փաշինյանը բազմիցս հերքել է այն լուրը, թե Եռակողմ հայտարարությունը հավելված ունի։ Նախ ասեմ, որ ոչ մի հավելված գործություն չունի, ինձ այսօր ասցին, որ այդպիսի լուրեր կան, թե գործունն են ինչ-որ հավելվածներ, ինչ-որ այլ բաներ։ Իշխանությունները հերքում են կամ լավագույն դեպքում նման տեղեկությունները դաշտ են նետում մի հպանցիկ, անոնց անելով։ Այս ստեղծված իրավիճակում էլ լսել է միայն Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի ձայնը, որը չի դադարում բարձրաձայնել Հայաստանի ողնաշարի Սյունիքի գլխին պատուհասած խնդիրներից։ Արման Թաթոյանը շեշտում է, որ Սյունիքի մարզի համայնքներում կամ համայնքների իրար միավորող ավտոճանապարհներն ադրբեջանական զինված զինծառայողների, դրոշների ու ցուցանակների առկայությունը առավել ևս այդ ճանապարհներով նրանց ցանկացած տեղաշարժ պետք է բացառվի և վերջ։ Ադրբեջանական զինվորականների ներկայությունով շարունակվում են կոպտորեն խախտվել Հայաստանի առաջին հերթին սահմանային բնակիչների իրավունքները, կամ լրջորեն վտանգված են դրանք՝ սեփականության խախտումներ, կրակոցներ եւ այլն, խաղաղ կյանքն ու անդորը։ Հետևաբար, ինչ էլ ուզում է լինի, նրանց ցանկացած ներկայություն կամ առավել ևս տեղաշարժ ապօրինի է, զուրկ է իրավական որևէ տիտղոսից, հակասում է միջազգային իրավունքով մարդու իրավունքների համակարգի հիմքերին։ Նոյեմբերի 10-ից հետո Հայաստանի տարածքներից Սոտքի հանքավայրի մեծ մասը, Սյունիքի մարզի Շուրնուխ և Որոտան համայնքների տասնյակ տներ, Գորիս կապան Մայրուղ ու որոշ հատվածներ անցել են Ադրբեջանի վերահսկողության տակ։ Հիմա էլ վտանգի առջև է հայտնվել Դավիթ-բեկ Գորիս ավտոճանապարհահատվածի մի մասը, իսկ ներքին Խնձորեսկում իրավիճակը շարունակում է անորոշ ու լարված մնալ։ Այն, որ հայկական հետքի և ամեն հայկականի վերացումը թուրք-ադրբեջանական պետական քաղաքականության մաս է, գաղտնիք չէ որևէ մեկի համար։ Այս անգամ ադրբեջանցիների թիրախում Գարեգին Նժդեհին վերաբերող ամեն տեսակի հիշատակումների ոչնչացումն է։ Մարտունի քաղաքում ևս նրանք ցանկանում են ռուս խաղապահների միջնորդությամբ ապամոնդաժել Նժդեհի Կիսանդրին։ Արցախի Մարտունի քաղաքում 2020 թվականի սեպտեմբերին պիտի հանդիսավորության բացվեր ազգային հերոս Գարեգին Նժդեհի արձանը, սակայն հայտնի պատճառներով արարողությունը տեղի չունեցավ։ Արձանը այնուհանդերձ տեղադրվեց այս տարվա հունվարի 27-ին, իսկ արդեն այսօր տեղեկություն տարածվեց, որ այն ապամոնտաժվել է և կտեղադրվի պատմության թանգարանի դիմաց։ Ըստ շրջանառվող լուրերի, Նժդեհի արձանի գոյությունը նյարդայնացրել է ադրբեջանցիներին և նրանք ռուս խաղաղապահների միջոցով պահանջել են ապամոնտաժել այն, իսկ ռուսները իրենց հերթին առաջարկել են իրավիճակը չսրելու համար կատարել պահանջը։
Ավելին, ռուս բարձրաստիճան զինվորականը անձամբ է քաղաքապետ Էդիկ Ավանեսյանից պահանջել ապամոնտաժել Գարեգի Նժդեհի արձանը։ Քաղաքապետը հրաժարվել է ասելով, կարող է վաղնել Մոնթեի արձանը պահանջեն ապամոնտաժել, հարցը դեռ արկախված է և պաշտոնական որևէ պարզաբանում դեռ չկա։ Էդիկ Ավանեսյանը մեր զանգերի ինչ պատասխանեց, իսկ արձանի ապամոնտաժման մասին դեռ միայն պատգամավոր Արման Բաբաջանյանն է բարձրաձայնել. Սա ուղակի անթույլատրելի է, և սա ևս մեկ անգամ վկայում է, որ այն բացը, որ մենք թույլ ենք տվել որպես ազգային ժողով, գնահատական չենք տվել տեղի ունեցածին, պատերազմին և այն պատկերացումներին, այն շրջանակին, որ մենք առասարակ որպես պետություն, որպես երկիր պատկերացնում ենք ապագայում ինչ ենք, ինչ տեսլական ունենք Արցախի հետ կապված, մեր հայրենիքի այդ հատվածի հետ կապված, մնում է, ուրեմն, կարծում եմ, օրհասական և առաջնահերթ հարց հենց մեր ազգային ժողովի համար. Իսկ արտաքին քաղաքական գերատեսչության համար սա հրատապ հարց է առասարակ, Գարեգի Նժդեհի արձանը ստեղծվել է Ֆերզիտ շինարարական ընկերության տնօրեն Արթուր Խաչատրյանի մտահղացմամբ և ֆինանսավորմամբ։ Ազգային հերոս Նժդեհի նկատմամբ ադրբեջանցիների ագրեսիվ վերաբերմունքի դրսևորումները բազմաթիվ են և դրանց ականատես է եղանք նաև Արցախյան պատերազմի ժամանակ։ 2020 թվականի նոյեմբերի 9-ին, մինչև հայտարարության ստորագրումը, համացանցում տեսանյութ տարածվեց, որում ադրբեջանցիները իրենց վերահսկողության տակ անցած տարածքներից մեկում ջարդուփշուր էին անում Գարեգի Նժդեհի կիսանդրին։ Նժդեհի նկատմամբ ադրբեջանցիների հատուկ վերաբերմունքը դրսևորվում է ոչ միայն ավերիչ, այլև արարիչ գործունեությամբ։ Այսպես, Լոս Անջելեսում Ադրբեջանի գլխավոր հյուպատոսարանը Հայաստանում նացիզմի աճի վերաբերյալ կարճամետրաժ ֆիլմ է ստեղծել, անդրադառնալով ամերիկյան Forward պարբերականի հրապարակած ցանկին, որում տեղ են գտել աշխարհի բոլոր այն հուշակոթողները, որոնք հարգանքի են արժանացնում նացիստների գործունեությունը։ Ցանկի մեջ ներառվել է Հայաստանում առկա 22 կոթող։ Նշվում է, որ Հայաստանը աշխարհում ամենամեծ քանակով նացիստական, մասնավորապես Գարեգի Նժդեհի կերպարով հուշակոթողներ ունեցող երկրներից մեկն է, այդ թվում արձաններ, հուշարձաններ, փողոցներ, հրապարակներ և գյուղեր։ Հայկական ազգային հետքի վերացմանը միտված քայլերից էր նաև Շուշիի ադրբեջանցիներին հանձնումից հետո հայականավոր ռազմական և քաղաքական գործիչ Վազգեն Սարգսյանի և այլ հայ ժողովրդի համար նվիրական գործիչների և հերոսների արձանների հանդեպ վանդալիզմը։ Թուրքիայի արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակ Համի Աքսոյը կոչ է արել Միացյալ Նահանգներին չխառնվել իրենց երկրի ներքին գործերին և չքննարկել Թուրքիայի դատարանների վճիռները։ Մասնավորապես խոսքը վերաբերում է Միացյալ Նահանգների Պետդեպարտամենտի այն հայտարարությանը, որով կոչ է արվում ազատ արձակել իրավապաշտպան Օսման Քավալային։ Վերջինս մեղադրվում է սահմանադրական կարգը տապալելու և գործող կառավարությունը հեռացնելու փորձի համար։ Թուրքիան իրավական պետություն է և ոչ մի պետություն իրավունք չունի խառնվելու նրա դատարանների ընթացակարգերի սահմանման գործին, ասել է Աքսոյը։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։ Չինաստանի և Միացյալ Նահանգների արճակատում նաղետ է ինչպես երկու երկրների, այնպես էլ ամբողջ աշխարհի համար, հայտարարել է ՉԺՀ-ի նախագահ Սի Ցինպինը։ Հրդեհ է բռնկել Ճապոնիայի ինքնապաշտպանության ուժերի զորավարժարանի տարածքում, որտեղ տեղի են ունենում ամերիկյան ծովային հետևակի զորավարժանքներ։ Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովը մեկնել է Թուրքիա, որտեղ կհետևի Կարսում երկողմ զորավարժությունների եզրափակիչ փուլին։ Կորոնավիրուսի դեմ ռուսաստանյան Սպուտնիկ V պատվաստանյութի հաջողությամբ կիրառումը և պատվաստումների արդյունքների դրական գնահատականները կարող են Ռուսաստանի գլոբալ հաջողության սկիզբը դառնալ այդ ոլորտում։ ՄԱԳԱՏԵ-ն հաստատել է, որ Իրանում սկսվել է մետաղական ուրանի արտադրությունը։ Մարզական լուրեր։ Լևոն Արոնյանը Օպերա Եվրո Ռապիդ Արագ շախմատի առցանց մրցաշարի 4-րդ եզրափակիչի 2-րդ մրցումային օրը ոչ ոքի ավարտեց հանդիպումը Լագրավի հետ, բայց քանի որ մրցումային առաջին օրը պարտվել էր, դուրս մնաց 4-րդ եզրափակիչից։ Եզրափակիչեն դուրս եկել նրա մրցակիցը Սոն Ռաջաբովը և աշխարհի չեմպիոն Կարլսենը։ Մարզական մյուս լուրերը տեսաշարով։
Իտալիայի գավաթի եզրափակիչում կհանդիպեն Յուվենտուսը եւ Ատալանտան, որը երկու խաղի արդյունքով պայքարից դուրս է թողել Նապոլիին։ Բարսելոնան գավաթային առաջին կիսաեզրափակիչը տանուլ է տվել 2-0 հաշվով եւ պայքարը շարունակելու համար տանը պիտի լուծի անհնարին խնդիր՝ հաղթել 3 գոլի առավելությամբ։ Ռուսաստանաբնակ Էդգար Սևիկյանը, որ 3 տարի առաջ է Լոկոմոտիվից տեղափոխվել Լևանտեի ակադեմիա, թիմի հիմնական կազմում արդեն անցկացրել է 2 խաղ։ Եվ արդյոք առաջիկա օրերի եղանակային կանխատեսումների մասին։ Փետրվարի 12-ից 16-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը էապես չի փոխվի։ Զանգեզուր TV-ի եթերում լուրերի ժամներ, հաջողություն։